Alo. Այո։ Ես ամեն ինչ արել եմ, ոնց որ ասել եք։ Ամեն օր լցրել եմ ձեր տված դեղերը։ Հա, եւ կերակրի մեջ, եւ ջրի։ Հիմա ինքը հոգե բուժարանում է։ Հա։ Արդյունքը այն է, ինչ որ դուք ուզում եք։ Հա, ես երբ եմ ստանալու այն գումարը, որ ինձ խոստացել եք։ Հոսում բարոն շահամ, ինչ թունավորել։ Ես ամեն ինչ լսեցի, չէ համարձակվես երկել։ Ես տեղ էր ավորսետ։ Ով ակ ես է թերամանը տվել։ Ինչ վերաման, բարոն շահամ, դե իհարկե, զանք պակ համարից։ Կանգնի տեղաց։ Եթե հենց հիմա չասես, թե ում հրամանով ես փորձել Սյունին սպանել, էստեղից դու չես գա։ Հոսա, թե չէ իմ ձեռով կսոտ կասնեմ քեզ։ Դրում եմ պարոն շահամյա, ես չգիտեմ դուք ինչի մասին եք խոսում։ Սյուզի, ես կսպանեմ կեզ, դրանում կարող ես չկասկածել, այն որ վստահ եմ, որ Այդայուն ունեի սպանությունների հետ դու կապ ունես, խոսիր! Ես ունեի ու Այդայի սպանությունների հետ կապ չունեմ, երդվում եմ։ Շարունակի։ Մի ամիս առաջ ինձ զանգեցին, ուր փող խոստացան, որ ես ամեն օր սուրերի կերակրի մեջ տեղ լցնեմ։ Ով? Չգիտեմ, ինձ ասացին, որ պետք չի, որ ես դա իմանամ։ Ես չէի ուզում, պարոն Շահամյան, ինձ ստիպեցին, իրանք ասեցի, որ եթե ես դա չանեմ, մորս կսպանեն, ես ստիպված էի։ Ստիպված։ Դրա համար էր ստիպված արածդ գործի համար փող պահանջում։ Ահամյան, պետք չի։
Ադրում եմ, ադրում եմ. Հալո, ես եմ Ղազարյան, դու ճիշտ ես։ Ինչ է եղել Վրան։ Կարող ես գալ ու ձերբակալել իմ տան աշխատողին։ Սյուզին, սորերին նա ընդունավորել։ Դավո, ինչ ես մտածում, առավտից մի բառ չես խոսել։ Ինչ խոսամ է, իսկ թվում մեր կյանքը ավարտված է, մեր բոլորինս։ Դավ ջան, էլ նման բաներ չասես, դու հիմա ուղղակի դեղերի ազդեցության տակ ես։ Ալո։ Հա, լավ եմ, դու ոնց ես? Ես ու այկ ես տեղեք, դուր սարի միջասկում կեզ ենք սպասում խոսելու բանկա։ Մետով ապամ։ Լավ, Անահիտ ջան, լավ, շնորհակալ եմ, ապանանք փոխանցեմ, մերսի, ընկերույս էր, Անահիտը, կեզ էլ բարևում էր, ես հիմա կգամ Դավո ջան։ Ջան, այդ ինչի մասին եք ուզում խոսել, որ չեք էլ ուզում, որ Դավոն իմանա։ Լավ, Վահան, ես մտեմ Դավոյին զբաղացնեմ, դուք հանգիստ խոսացեք։ Աղայ ջան։ Վահան ջան, որի Դավոյի հետ է կապված։ Չէ, այս անգամ Գոհարի հետ ու լուրջ կասկածներ կա, որ Գոհարը կապ ունի մարդասպանի հետ։ Գոհարը մարդասպանի հետ, ես ինչեր ես խոսում, Վահան։ Համամ, դրա համար էլ չեմ ուզում, որ Դավոն իմանա, մեկ տեսակ գժվեց ու հրանդի նույն պատմությունը գլխների սարք։ Հա, հա, ճիշտ է կարել, Վահան ջան, բայց Գոհարի ինչ կապ կարող է ունենալ մարդասպանի հետ, Վահան։ Ըստի խոսան։ Հիշում ես, Վրան, որ ես տարբերակի մասին խոսեցի, ոնց թերահավատորեն մոտեցար դրան։ Ինձ թվում է, դու մի տարբերակ բացես թողել, որը շատ ավելի հավանական։ Որ տարբերակը։ Քո տան աշխատողը, կարծեմ Սյուզի էր անունը, չէ՞։ Նա, բայց ես չեմ կարծում, որ Սյուզին նման բան կանես։ Ինչի՞ չէր անում։ Եվ հետո ինչքան գիտեմ, նա է զբաղում ձեր տան խոհանոցի գործերով։ Ես չեմ երկում այդ տարբերակը։ Պարզապես ասում եմ, որ դա քիչ հավանական է։ Սյուզին գրեթե 10 տարուց ավել է իմ տանն աշխատում, ու նա հասցրել է մտել մնալ երեխեքիս հետ, մանավանդ Սուրենի։ Տեսնում ես, Վրան, ես դու ասում էիր։ Չէ, ինչքան էլ, որ մենք խոսում ենք, ես չեմ ուզում հավատալ, որ դա է իրականությունը, որ մարդասպանին հաջողվում է իր պլանները իրագործել, ինչ շատ մոտ կանգնած մարդկանց միջոցով։ Ինչքան էլ ցավալի է քեզ համար, Վրան, այնուամենայնիվ Սյուզին հանցագործի հերթական գործիքն է։
Իսկ հիմնական հանցագործը հիմա ազատության մեջ է։ Ուզում ես ասես, որ Սյուզին չի, մեր ընտանիքին մոտ կանգնած են մարդը, որի մասին մավանից առաջ իմացել էին Վրեժն ու Արսենը։ Վրամ, քո հարցի մեջ արդեն իսկ քո պատասխանը կար։ Դու ասացիր ձեր ընտանիքին մոտ կանգնած, իսկ Սյուզին ընդամենը քո տան աշխատողն է, ինչպես քո հիմնարկի բոլոր մյուս աշխատողները։ Ձենա կասկածելի, որ գոհարը ստել է իրաքրոշ պահով։ Լավ, եթե ոչ մի բան չուներ թաքցնելու, ինչի պտի ստել։ Ուղղակի մի բանի մասին եմ մտածում, ախր մեջտեղը Մերին ու Այկը կան, բայց դես պատմության վրա էլ աչք փակել չի։ Վահան ջան, արես ինձ պայմանավորվենք, նախքան որևէ լուրջ քայլ ձեռնարկելը, ճիշտ կլինի, որ նախ ես գնամ ու խոսեմ գոհարի հետ։ Ու կարծում եմ, դա ավելի ճիշտ կլինի, ինձ կհաջողվի գտնել ես հարցի պատասխանը, որովհետև գիտես կինը կնոջը ավելի շուտ է հասկանում։ Ես քեզ կգամ։ Լավ։ Լավ, Վահան ջան, բայց դա ու ինչ եմ կարող մենակ թողնել։ Ոչ, Չայկը կմնա, մինչև մենք գնանք։ Հաճույք։ Ուֆ։ Հա։ Շատ սպասեցի, Ռաշ ջան։ Ոչինչ, բարի Սարամիջ։ Կարևորը քո առողջականը լավը, նեմը։ Առողջություն ամնացել որը, Ռաս։ Հա, ինչ արիր։ Հանդիպեց եմ էլ ջահելի, ամեն ինչ պայմանավորվել է, հետո խոսացել եմ։ Երկորից հետո մարդին պաչոտի ճամփու գտնեք։ Ոնց որ սելը տեղից շարժվում է, հա, Ռաս։ Կարծես լավ է այդ բզգույ գլուխը խառն է։ Միլիցեքը բռնել էին, բայց էլի բաց են թողել։ Մինչև դա հին գնի, մենք էլ սա բոլվը խավարտը կգնի։